Համացանցում են հայտնվել տեղեկություններ, որոնք հաստատում են, որ Սերգեյ Լավրովի խոսնակի Զախարովայի և ադրբեջանցի լրագրողների միջև կոնֆլիկտ է տեղի ունեցել։ Ադրբեջանցիները բողոքում են, որ Զախարովան իրենց հարցերը անտեսում է և իրենց հարցերին պատասխան չի տալիս և ընդհանրապես արհամարհում է իրենց հարցերը, կարծես նրանք այդտեղ չլինեն։ Զախարովան այս մեղադրանքներին չի պատասխանել, կարծես թե նման բան գոյություն չունի և ադրբեջանցիներին իհարկե արհամարհած է։ Պահում այս իրավիճակում հարցերը բնականաբար եղել են Լեռնային Ղարաբաղին վերաբերող, վերջին շրջանում տեղի ունեցած մարտական գործողությունների վերաբերյալ, թե ինչ պայմանավորվածությունների հիման վրա է կանգնեցվել հայ-ադրբեջանական սահմանի տեղի ունեցող ռազմական գործողությունները։ Հիշեցնենք, որ դա կանգնեցվեց Ռուսաստանի Դաշնության միջնորդությունից հետո, երբ նոյեմբերի 16-ին մեծ թափով ընթանում էր ռազմական գործողություններ մեր սահմանին։ Սա առաջին դեպքը չէ, երբ ադրբեջանցի լրագրողները հայտնվում են վատ և նվաստացուցիչ իրավիճակում ռուս պաշտոնյաների առջև, թե Պուտինի հետ, թե Լավրովի հետ և թե Զախարովայի հետ, իրենք երբևիցե չեն կարողացել հարթ շփումների մեջ լինել, միշտ տվել են պրովոկացիոն հարցեր ու ստացել են համապատասխան պատժիչ պատասխան և խայտարակվել են ամբողջ աշխարհի և իրենց հանրության առջև իրենց դատարկությամբ։ Պարզ է դարձել, թե ինչ հարց են տվել Զախարովային ադրբեջանցները։ Նրանք Զախարովայից հարցրել են, թե ռուս խաղաղապահները երբ պետք է հեռանան Լեռնային Ղարաբաղից և երբ պետք է ազատեն ադրբեջանցների տարածքը։ Ադրբեջանական լրատվամիջոցը Ռուսաստանին մեղադրել է Լեռնային Ղարաբաղը սեփականաշնորհելու մեջ և նաև իրենք խոսում են այն մասին, որ Զախարովան նեղ շրջանակներում վիրավորել է այդ ադրբեջանցներին և ադրբեջանի նախագահ Ալիևին, ըստ իրենց նա ադրբեջանցներին անվանել է հիմար ոչխարներ նյարդային վիճակում, երբ ադրբեջանցի լրագրողները սրել են իրավիճակը։ Իհարկե ադրբեջանը ամբողջ իր հանրությունով բողոքում է ընդդեմ ռուսների, նրանք ցանկանում են, որ օր առաջ ռուսական զինված ուժերը դուրս գան Լեռնային Ղարաբաղից, և նրանք ընդունում են ռուսների տեղակայումը այդտեղ այնպես, որ ռուսները ոչ թե եկել են խաղաղ գործողություններ ծավալելու, այլ եկել են Լեռնային Ղարաբաղը հայերից և ադրբեջանցներից վերցնելու։ Ըստ էության Լեռնային Ղարաբաղը իրենք վերցրեցին ադրբեջանցներից, հայերից կվերցնեն այն ժամանակ, երբ այդտեղ չի ապրի հայ։ Փաստացի այդտեղ ապրում են հայեր, Լեռնային Ղարաբաղի քաղաքացիները վերադարձել են իրենց բնականոն կյանք, իհարկե շատերը դեռևս փախստականի կարգավիճակով են, բայց միևնույն է, ռուսական ուժերի տեղակայումը Լեռնային Ղարաբաղում իր կարևորություն և դերը ցույց տվեց, և դժվար է թե ռուսները այդտեղից մեկ քայլ հեռանան, անընդհատ այդտեղ տեղի ունենալու ռուսների ներկայությունը, և տվյալ տարածաշրջանում երբեք չի լինի խաղաղություն, նրա համար էլ ռուսները այդտեղ հավետ կմնան մինչև այն պահը, երբ մի օր Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը կորոշի, որ իրենք ընդունում են ռուս խաղաղապահներին և ռուս խաղաղապահները պետք է ղեկավարեն Լեռնային Ղարաբաղը։ Այսօր դա չի բացահայտվում, քանի որ Լեռնային Ղարաբաղում նաև սարքեցին ռուսական եկեղեցի հատուկ խաղաղապահների համար, և նրանց դեռևս շատ են ամրապնդելու Լեռնային Ղարաբաղում։ Խաղաղապահները դառնալու են Ղարաբաղի սեփականատերեր ըստ ամենայնի, և ինչպես հայտնում են մի շարք քաղաքագետ։ Թուրքիայի նախագահ Էրդողանը ստացել էր նվեր, որը քարտեզ էր շեշտելով տարածքներ, որոնց պետք է առաջիկա տարիների ընթացքում Էրդողանական ռեժիմը հասնի։ Այդ տարածքները հասնում էին մինչև Ռուսաստանի Դաշնություն, գրավում Ռուսաստանի Դաշնության կեսը և գնում մինչև Ճապոնիա։ Սա երկրորդ դեպքն է, ինչ թուրքերը հրապարակում են այն քարտեզը, որը ցանկանում են, որ այդ տարածքները առաջիկայում իրենցը լինի։ Հիմա Ռուսաստանի Դաշնության համար լավագույն տարբերակը ադրբեջանցներին պատժելն է Լեռնային Ղարաբաղում։ Ճիշտ է, խաղաղապահ գործողություններ են իրականացնում, բայց Հայաստանի տարածքում իրենք ունեն լիարժեք իրավունք հայ-ռուսական պայմանագրով Հայաստանի տարածքը պաշտպանելու համապատասխան ստորագրված կետով անցնել ռազմական գործողությունների, Հայաստանին տրամադրել ռազմական գործողությունների ընթացքում պետք եղած ցանկացած
զին տեխնիկա եւ սպառազինություն։ Սա Ռուսաստանի պարտականություններն է, որը պետք է կատարի հայ-ռուսական պայմանագրով, չնայած նրան, որ ռուսական կողմը ընտրել է Հայաստանին, որպեսզի Հայաստանը գրությամբ չդիմի այդ պայմանագրի կատարման համար, որովհետեւ Ռուսաստանը խոստացել է, որ անհրաժեշտությունը չի հասնի դրան եւ ամեն ինչ կկանխվի։ Ասենք թե ամեն ինչ կանխվել է, ռազմական գործողություններ չկան սահմանին, բայց հիմա ինչ սա Հայաստանի իշխանությունը իր գլուխը հանգիստ դնում բարձին, երբ ադրբեջանցների վերահսկողության տակ է անցել ոչ թե Լեռնային Ղարաբաղի հողը, այլ Հայաստանի Հանրապետության տարածքը 41 կիլոմետր քառակուսի մակերեսով։ Եվ այսօր ասում են, ունենք 20-ից ավելի անհետ կորածներ։ Սա անհեթեթություն է։ Ադրբեջանցները մտել են քո տարածք, մտնելու ընթացքում մարտեր են եղել, զոհեր են ունեցել այդ մարտերի ընթացքում, եւ զոհերի դիերն էլ այսօր գտնվում են այն տարածքներում, որոնք մարտերի ընթացքում ինքնաբերաբար անցան ադրբեջանական վերահսկողության տակ, այսինքն դու ադրբեջանական վերահսկողության տակ գտնվող տարածքում չես փնտրել, ադրբեջանը չի հայտարարել, որ իր մոտ ունի հայկական կողմից դիեր, եւ ասում ես, որ անհետ կորել է։ Իհարկե, նաեւ չես կարող պնդել, որ 100% զոհվել են, բայց հիմնականում խնդիրը սա է, որ հայկական կողմը պետք է գերիներին, անհետ կորածներին եւ զոհերին փնտրի միայն ադրբեջանական տարածքում։ Մուրադովը բավականին երկար ժամանակ գտնվեց Բաքվում, բանակցություններ է վարել, ինչ որ չի ունեցել արդյունք, միայն մեկ դի է կարողացել Մուրադովը վերադարձնել Հայաստան, բանակցությունները շարունակվում են։ Հիմա թե ինչու Ադրբեջանը չի վերադարձրել, ինչն է պատճառը, դա պարզ չէ, բայց որ առաջիկայում լինելու են նոր ագրեսիաներ Ադրբեջանի կողմից, դա միանշանակ հաստատված է։ Հիմա այս վիճակում ինչպես ենք երկիրը թողնելու, երբ Ադրբեջանը արդեն գրեթե ճեղքում է Սյունիքի մարզը, 41 կիլոմետր քառակուսի մակերեսով իրենք առաջ խաղացում ունեն ու խոսվում է խաղաղության մասին, փոխանակ նրան, որ հակագրողներ ձեռնարկվի եւ այդ 41 կիլոմետր քառակուսին վերադարձվելու համար քայլեր ձեռնարկվի, դրա համար ոչինչ չի արվում, գերիներին վերադարձնողը Մուրադովն է, ամեն ինչ գցում են ռուսի վրա, հետո նոր առաջադրանքներ են մտածում, թե ինչ պետք է անի այդ ռուսը։ Ռուսները բավականին նյարդայնացած են Հայաստանում կատարվող իրավիճակից, թե ինչպես ազգային ժողովում իշխանականները դիմեցին Ռուսաստանին օգնության համար։ Հիստերիա էին կապել ազգային ժողովում, ռուսական կողմը հայտարարեց, որ նման լուրջ պայմանագրի իրականացման համար պետությունը Facebook-ով կամ ազգային ժողովի ամբիոնից հիստերիկ պահվածքով չի դիմում իր գործընկերոջը։ Իշխանության ներսում հակառուսական բավականին շատ դեմքեր կան, որոնք կարելի ասել այս երկրի իրական դավաճաններն են։ Իհարկե դավաճան են նրանք, ովքեր փաստացի դաշնակցի ոտքի տակ են ուզում քանդել, եթե չլիներ դաշնակից, ապա հակառուսական մթնոլորտը ավելի թեթև կարելի էր տանել։